Ես 84 թվականից հստակ գիտեմ իմ ինգերներից, որ մեր տղաներից հավատացյալները մտել են նախանդավորական շարժման մեջ, հատուկ ձևով. Հոգևորականներից? Չէ, պարզապես հավատացյալ, հավատացյալ։ Չեմ ուզում անունները տալ։ Այո, այո։ Եվ իրենց այնքան վստահություն են շահել, որ ցույց են տվել ապագա ծրագրերը, ցույց են տվել, այսքան միլիարդ դոլար սովետական միության տարածքում պիտի ծախսենք, 15 լեզուներով գրքեր արդեն տպագրված են միլիոնական տիրաժներով, եւ այսպես դեսանտ պիտի չասնենք միսիոներների։ Այո։ Ես 84 տվին դա գիտեի։ Ահավոր ծրագիր էր, քարտեզով մշակված։ Հիմա ես ձեզ հստակ բան ասեմ, աշխարհում կա մեկ պատերազմ։ Նավթ, հող, տարածք, լավ է, տրամաբանական է, աշխարհում կա մեկ պատերազմ, միստիկական, կրոնական պատերազմ, է ներին անտիքրիստոսին աշխարհ բերելու։ Կա դիվային ուժերի եւ քրիստոնեական ուժերի բախում։ Աշխարհում քրիստոնեությունը ջարդում են, որները հեշտությամբ գա եւ տիրի աշխարհին։ Սա է ամբողջ աշխարհի քաղաքականությունը, գերքաղաքականությունը եւ պատերազմը։ Դրա համար ասում եմ, միասեռական, լեզբի, գեյ, ազգայինը հանենք, հավատքը հանենք, եկեղեցին պատմությունը չդասավանդենք, ազգայինը չդասավանդենք եւ այլ եւ այլ, սա ամբողջ աշխարհ։ Եվ որտեղ են դա տարածում? Ոչ բուդդիստական երկրում, ոչ մուսուլմանական, ոչ հուդայական երկրներում, միայն քրիստոնեական երկրներում։ Եվ մուսուլմանները ուղարկում են Եվրոպա, քրիստոնեական Եվրոպայի կղզին ջարջախեն։ Գներեք, միամիտ չլինենք, էսա պատերազմ էս աշխարհում։ Այդ ուզում եմ հարցնել ձեզ, այդ պատերազմ որտեղ են մուսուլմանները, մյուս կրոնի դավորորդները։ Իրանց պետք չի, իրանք քրիստոնյա չեն, իրանց դեմ պետք չի դա անել, իրանք արդեն քրիստոսի հետ չեն։ Անտիքրիստին, հակաքրիստոսի ներին բերելու համար պետք է քրիստոնյաներին ջարդել, ուղղակի քրիստոնյաներին։ Ուշադիր նայեք, որտեղ է դա տարածվում, քրիստոնյակա, քրիստոնյական երկրներում, ուղիղ նայեք, շատ քարտեզը պարզ է։ Նույնը փորձում են Հայաստանում անել, ամենաառաջին քրիստոնյական երկրում։ Հիշում եք Լորենս Օլիվիե, արաբի, հետախույզ Անգլիայի, նա ասում է, Հայաստանը չպիտի թողնենք հայերը միաբանվեն, եթե միաբանվեն, աշխարհը կգրավեն։ Հա, Հայաստանի դեմ պիտի պայքարենք, ոչ թե նրա համար, որ նրանք քրիստոնյա երկիր են, որտեղ դրանք arch christian երկիր են։ Շատ հստակ է գրում ծրագիրը։ Հա, իր ծրագիրը քայլում է Լորենս Արաբացին։ Լորենս Արաբացին, իր խոսքերն եմ ասում ձեզ, 1908 թվականից։ Հիմա դուք այդպեսի վտանգ տեսնում եք Հայաստանում։ Ինչպես։ Աշուշ, ինչպես է դա դարձել։ Դու միասերականները մտում են ոստիկանությունն են գրավում Հայաստանի։ Երբ Հայաստանում դա լսվել։